Եթե ուզում ես ես ու դառնամ, գնանք, մի խանգարի ու մի ուշադրություն դարձր այս ամենին, մենակ հիշի, քանի ես Հայաստանում եմ, դու ինձ չես տեսել ու չգիտես ես ուր եմ։ Խնդրեմ։ Դիանա! Ուրա։ Ասացի չէ, տանը չի։ Բա ուրա։ Տեղյակ չէ։ Քեզ ինչի ա թվում, որ ինձ իրա փողերն են հետաքրքրում։ Ինձ բան չի թվում։ Ուղղակի ես չեմ ուզում, որ դու ունես անես, ես ու ունգերես դաթարենք շփվել։ Այսպես թե այնպես բեկ ինձ ուշադրություն չի դարձի։ Ես ով եմ իրա համար։ Ես ու Միշելը վիճել ենք, նեղացել է ինձ։ Ինչի համար։ Լեռնոյին պաշտպանելու։ Այսինքն։ Միշելը համոզված է, որ Եվային Լեռնոն է սպանել։ Հիմա ինչ ասացդ, որ ես բանուգործս թողեմ կամ նստեմ քաղաքում, հա։ Դուք ստեղ անելու բան չունեք։ Ավելի լավ է գնացեք ձեր տուն ու տեղին տեր եղեք։ Ես ինչ պետք է կանեմ։ Չէ, դու չես սպանել։ Ես չեմ հիշում ինչա տեղի ունեցել, բայց դու սառը չպետք է ինձ պաշտպանես։ Ինչի՞։ Որովհետև Սառան մտածում է, որ Լեռնան անմեղ է։ Ոչ ոք չպետք է իմանա, թե որտեղ է երախտես։ Չի։ Արդեն ուշան է տալի Յուլևնա։ Դու ոչ մեկի չես սպանել։ Ոչ մեկ իրավունք չունի քեզ դատապարտելու, լսում ես, միշտ հիշի, դու մեղավոր չես։ Դու ինչի դիտի հանկարծ իմ լավ ուզենայր, հա։ Որ թռնես, ես էլ կմիանամ, ընկերուի կթռնենք։ Նշանակված միկրոմասնիկային փորձականությունը ցույց տվեց, որ Զոհի և Նրի տակ հայտնաբերվել են մաշկի մնացուկները։ Ես ուզում եմ, որ դու իմանաս։ Եթե ինչ-որ բան կա, ասա Սար, մի ձեքի։ Անհասցե ծնվածները, այսօր, Armenia TV-ի եթերում։